Sheikh, the home of Hovhannes Tumanyan, one of the most famous Armenian authors and writers. I don't know much about him, but certainly Armenians here in Armenia and the diaspora Armenians know a lot about him. So I'm looking forward to going up there and seeing where he was born and where he worked. In the village of Desekh, the birthplace of Hovhannes Tumanyan. This is his statue, obviously, and over here in the corner is his heart. The rest of him is buried in Tbilisi for some reason. Let's have a walk up to the museum and talk a little bit with the director. This is the director of the museum. Very nice to meet you. So, can you please tell me, Hovhannes Tumanyan, he's a very famous author, he's a fairy tale author, a poet. What does Hovhannes Tumanyan mean for the village of Desekh? Hovhannes Tumanyan is ստեղծագործության ակունքները վերցրել է հենց գյուղից. Ու շատ մոտ է եղել գյուղի մարդկանց հետ։ Ինքը երեկոները նստել է այստեղ մեծ սենյակում, լսել գյուղացիներին, նրանց պատմած հեքիաթները, զրույցները, որոնք հետագայում օգտագործել է ստեղծագործության մեջ, եւ գյուղացիները նրան իրենց միջից են ոնց որ դուրս բերել, գուրգուրել են նրան։ Երբ որ նա սկսել է Ջալալուղլուն ոտանավորներ գրել, հասկացել են, թե իրենք ում հետ գործ ունեն, որ այս որ իրենց միջից ծնվել է մեծ բանաստեղծ, եւ մեծ է եղել կապը Թումանյանի հետ։ Ճիշտ է, նա Թիֆլիսում է ապրել, բայց միշտ ամեն տարի, նույնիսկ երկար ժամանակով գյուղ է եկել, շփվել է գյուղացիների հետ, զրուցել է նրանց հետ, և գյուղացիները նրան ընդունել են որպես հենց իր կենդանության օրոք, ընդունել են որպես մեծություն։ And I understand that the village was named Tumanyan until the early 60s, from 1938 until 1960 something. The village was named Tumanyan. Now it's called Desekh. Why was that changed? Հա, գյուղը Թումանյանի անունով էր, բայց քանի որ միշտ նշվում էր, որ Հովհանես Թումանյանը ծնվել է Լորվա Դսեղ գյուղում, հետո մտածեցինք, որ եթե այդպես է ասվել աշխարհին, ուրեմն թող հենց Դսեղ էլ կոչվի, որպեսզի մարդիկ իմանան, որ դա Թումանյանի Դսեղ գյուղն է։ As famous a figure as he is, do you have tourists all year round? How many tourists come in the course of a year? Տարվա ընթացքում մեզ մոտ այցելում են մոտ 10,000 զբոսաշրջիկներ, այո, ձմռան ամիսներին իհարկե շատ քիչ պատահական այցելուներ են գալիս եղանակի պատճառով, իսկ մայիս ամսից մինչև հոկտեմբեր մանավանդ շաբաթ կիրակի օրերին մեր թանգարանը այցելուների պակաս չի զգում։ And I understand you have a Tumanyan festival every year. What is that? Միջազգային տիկնիկային փառատոն է անցկացվում մեզ մոտ, արդեն 5 տարի փառատոնը անց են կացրել մեր գյուղում, գալիս են մեզ մոտ տիկնիկային կոլեկտիվներ, Էստոնիայից են գալիս, Դոնի Ռոստովից են գալիս, Լիտվայից են գալիս, Ռուսաստանից։ Այստանն է ծնվել Հովհանես Թումանյանը 1869 թվին։ Այն ժամանակ գյուղի բոլոր տները այսպիսին են եղել. մեկ սենյականոց, կիսագետնափոր տներ, ցերեկը լույսը երթի, հա, թոնիր է։ It's been used recently, it looks like, huh? And these carpets are all typical Lori carpets, is that correct? Տիպիկ հայկական կարպետներ են, բայց տիպիկ հենց լորվա կարպետներ չեն։
հայկական են։ Այն ժամանակ կապը կար տարբեր շրջանների հետ եւ կանայք գործելու ժամանակ տարբեր ձևեր էին ընտրում օգտագործում։ Սա գործել է Թումանյանի մայրը։ Do any women in the village still make these carpets? Չէ, հիմա արդեն այդ կանայք էլ չեն գործում կարպետներ ցավոք սրտի, բայց շատ հայտնի գործող կանայք են եղել այն ժամանակ մեր գյուղում։ Մի, ասենք մի 30-40 տարի առաջ շատ հայտնի գործող կանայք կային։ Because I am sure today there is a market for these carpets. I'm sure if someone was making these carpets today, we would be able to find a market. Թումանյանի սենյակն է։ Okay. Տան գլխին եղբայրները փայտաշենհարկը ավելացրել են որպես ամառանոց։ Իհարկե, փայտյա մասը պաստառները վերանորոգված են, փոխված են, բայց իրերը նույնն են։ Ինչ որ Թումանյանի կենդանության ուրոք։ And how does the museum manage financially? How do you keep it going? Մեր թանգարանը պետական թանգարան է։ Պետական, okay. Երևանի գրականության եւ արվեստի թանգարանի մասնաճյուղն է, որը ենթարկվում է մշակույթի նախարարությանը։ Թանգարանի ամենամեծ հետաքրքրությունը նա է, որ Թումանյանի թանգարանն է։ Ասենք, մարդկանց ոչ միայն հետաքրքրում է, թե ինչ կա այստեղ, այլև Թումանյան լավ իմացող մեր ժողովուրդը այստեղ գալիս է, այդ հողը տրորի, որտեղ ինքը քայլել է, այս սենյակներում շրջի, որտեղ ինքը շրջել է։ Thank you very much. I have a new interest for and understanding of Mr. Թումանյան. So thank you very much. I'm surprised. Yeah, it's really nice. And through the night his voice is heard upon the craggy shores, and though it's muffled and blurred by the waves' rapid roars, the words fly forward, faint they are, Ach Tamar. A short phrase from Hovhannes Thumanyan's Ach Tamar, one of his most famous. What a thrill it's been to actually be here in Desech, the place of his birth and where he lived much of his life. But for now, I'll bid you farewell with new appreciation for Hovhannes Thumanyan.